Pashinyan-ը 7 միլիոն դոլարով գաղտնալսման համակարգ է գնել արտադրության համար անձին մեղադրանքի առաջադրվել։ Արմնու լրատվականին հայտնի դարձավ, որ Հայկ Բաղդասյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա անձին հանրային գործունեության պայմանավորված ծայրահեղ անպարկեշտ եղանակով վիրավորել է նրա արժանապատվությունը և տեղեկատվական տեխնոլոգիաներն օգտագործելով տարածել է անձի վերաբերյալ ծանր վիրավորանք պարունակող նյութ, որպիսի գործողություններն արտահայտվել են հետևյալում։ Հայկ Բաղդասյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հանրային գործունեության պայմանավորված հայհոյելու և նրա արժանապատվությունն այլ ծայրահեղ անպարկեշտ եղանակով վիրավորելու ծանր վիրավորանք հասցնելու ուղղակի դիտավորությամբ 2021 թվականի սեպտեմբերի 22-ին ժամը 8:00-ի սահմաններում Փաշինյանը 7 միլիոն դոլարով գաղտնալսման համակարգ է գնել գրառմամբ Live News լրատվական գործակալության կայքեջում առկա նյութը տեղեկատվական տեխնոլոգիաներն օգտագործելու եղանակով տեղադրել է իրեն պատկանող Հայկ Բաղդասարյան անվան Facebook սոցիալական ցանցի իր էջում և ծայրահեղ անպարկեշտ բարի գործանցմամբ այն վերագրել է օրն առանց քֆուր չեմ կարողանում սկսել այդ 7 միլիոն դոլարն ուղղել սպառազինությանը։ Այ վերնագրով և տարածել նկարագրված ծանր վիրավորանք պարունակող նյութը։